Գահը Խուրշուդյանի կտրուկ ոճափոխությունը եւ մասնագիտության փոփոխությունը պարզապես շոկային է շատերի համար։ Դերասանուհու մասնագիտությունը փոխելով գիշերային ակումբում պարոհու աշխատանքով Գահան զարմացրել է շատերին։ Ավելին, սարսափելի էր, երբ համացանցում հայտնվեցին նրա կերպարանափոխված նկարները եւ ակնհայտ երևում էր Գահան շրթունքների չափի ընտրությամբ ոգեշնչվել էր կապիկի հետույքից։ Սա փոքրիկ հիշեցում Գահայի անցյալի մասին, որը ինչպես տեսնում եք, հեչ էլ հեփի էնդով չէր, քանի որ նա հայկական մամուլի ուշադրության կենտրոնում էր։ Հիմա էլ ուշադրությունը իր վրա սևեռել է սիրելիի հետ լուսանկարներով։ Որը Սթարնյուզին անտարբեր չթողել։ Վստահ եմ, տղան դպրոցը նոր է ավարտել և շատ հանգիստ Կայայի որդու տեղ կանցնի։ Սիրահարված տղան բանաստեղծությունները ձոնում մեր կապարուհուն ավելին անգամ ստատուս է գրել, որ իր սիրուն է գտել։ Էհ, ինչ ասենք, թող լավ լինեն հորս արև, բայց թե թող զգույշ լինեն, որովհետև մենք շարունակելու ենք հետևել նրանց հնդկական սիրո մոտիվներին։